Վաղը ժամը 20:00-ին Facebook-յան իր էջի ուղիղ եթերում վարչապետ Նիկոլ Փաշինյանը կպատասխանի լրատվամիջոցների և հասարակական կազմակերպությունների հարցերին։ Հարցերը կարող են ուղարկվել մինչև այսօր ժամը 20:00-ն։ Հարց ու պատասխանի տևողությունը 2 ժամ է, գրել է Նիկոլ Փաշինյանը։ Այսօր ունենք ներդաշնակ իրավիճակ Երևանի քաղաքապետի, ավականու և քաղաքական մեծամասնության միջև, ընդունելով նորընտիր քաղաքապետ Հրաչյա Սարգսյանին, ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, շեշտելով քաղաքապետն ունի կառավարության և անձամբ իր լիարժեք աջակցությունը։ Հիշեցնենք, երեկ Հայկ Մարությյանին ավականին անվստահություն էր հայտնել, անմիջապես էլ նոր քաղաքապետ ընտրել։ Համայնքի ղեկավարի ընտրություններն անուղղակի են և ինստիտուցիոնալ առումով անհնար է համայնքի ղեկավարի աշխատանք առանց ավականու մեծամասնություն ունենալու, սա պարզ քաղաքական տրամաբանություն եւ այս խնդիրն է, որ հանգուցալուծվեց, շեշտել է գործադիրի ղեկավարը։ Վարչապետի հետ հանդիպանը բացի նորընտիր քաղաքապետից նաև ավականու «Իմ քայլը» խմբակցության ղեկավար Արմեն Գալջյանն ու քարտուղար Լևոն Հովհաննիսյանն են ներկա եղել, որոնց Փաշինյանը շնորհակալություն է հայտնել սկզբունքային դիրքորոշում ցուցաբերելու համար։ Հրաչյա Սարգսյանն էլ իր հերթին ասել է, որ կան ինստիտուտներ, որոնք պետք է ամբողջությամբ վերափոխվեն։ 2022 թվականի հունվարի 1-ից ընտանիքում երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու դեպքում կնշանակվի դրամական աջակցություն 50,000 դրամի չափով։ Գործադիրի այսօրվա նիստում որոշում ընդունվել է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ասել է, թե այս աջակցության վճարումը չի ազդում երեխայի ծննդյան միանվագ վճարման, ինչպես նաև մինչև 2 տարեկան խնամքի նպաստի վրա, բայց ազդում է աղքատության նպաստի գնահատման ցուցանիշի վրա։ Կառավարությունը այսօր հաստատել է Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարան և Երևանի պետական համալսարան հիմնադրամի ռեկտորի ընտրության արդյունքները։ Արմեն Մուրադյանը շնորհակալություն է հայտնել բժշկական համալսարանին աջակցություն ցույց տալու համար, հավելելով, որ իրենք անցկացնում են մի շարք հավակնոտ ծրագրեր։ Հովհաննես Հովհաննիսյանն էլ իր հերթին նկատել է, որ ԵՊՀ-ում բարեփոխումների շարք են մեկնարկել։ Ընդդիմադիր Հայաստան և պատիվ ունեմ խորհրդարանական խմբակցությունները վարչապետ Նիկոլ Փաշինյանից փակ հանդիպման առաջարկ են ստացել, քննարկելու Ադրբեջանի հետ բանակցային գործընթացը, սակայն մերժել են։ Այս մասին ասված է երկու խմբակցությունների համատեղ հայտարարության մեջ։ 2.5 տարվա դադարից հետո Հայաստանն ու Թուրքիան առաջիկա օրերին կվերսկսեն փոխադարձ ավիաթռիչքները։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի տրանսպորտի և ենթակառուցվածքների նախարար Ադիլ Կարե Իսմայիլօղլուն։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հայտարարել է, որ հայ-թուրքական օրակարգ դեռևս չկա։ Հիշեցմանը, թե Թուրքիայի նախագահը ժամանակին սահմանների բացումը կապում էր Միջանցքի հետ, Գրիգորյանը նկատել է. պետք է նստել սեղանի շուրջ եւ հասկանալ, ինչ ասել է Միջանցք։ Սեղանի շուրջ նստենք, հասկանանք, թե ինչ նկատի ունեն։ Եթե իրենք Միջանցքներ ասելով, Թուրքիան Միջանցքներ ասելով, նկատի ունեն Հայաստանի ճանապարհները, որպես Հայաստանի սուվերեն տարածք օգտագործել, ապա մեր մոտեցումները համընկնում են։ Կարող է սեղանի շուրջ մենք սա պարզենք, բայց անհրաժեշտություն կա հանդիպելու, նստելու, սեղանի շուրջ նստելու եւ քննարկելու։ Ինչու է պաշտոնական Երևանը բանագնացի ընտրության հարցում կանգ առել Ռուբեն Ռուբինյանի թեկնածության վրա։ Անվտանգության խորհրդի քարտուղարը կարճ պատասխան է տվել։ Այդ ընտրությունը պայմանավորված է եղել թիմային կապով։ Պարոն Ռուբինյանը փորձ ունի, այսինքն ազգային ժողովում նա ղեկավարել է արտաքին հարաբերությունների հանձնաժողովը եւ ունենալով նաեւ մասնագիտացում այդ ոլորտում եւ կա նաեւ եւս մի հավելյալ գործում, որը Ռուբինյանին որպես բանակցող դարձնում է ավելի արդյունավետ բանակցող, դա վարչապետի հետ եւ ընդհանուր թիմային կապն է։ Մենք համոզված ենք, որ ավելի կարևոր է իմ նշած գործոնները, այսինքն կապերը, որովհետև բանակցային գործընթացի ընթացքում ցանկացած հարց կարող է առաջանալ, որ անհրաժեշտություն ունի շատ արագ երկրի ղեկավարի հետ ճշտելու եւ բանակցությունները ավելի արդյունավետ դարձնելու։ Դիվանագետին է կարելի հեռախոսի համարը տալ, ասել արագ ճշտի։ Անդրադառնալով 3+3 ֆորմատի նախ նշել է, որ հայ-թուրքական հարաբերություններն ավելի շատ կքննարկվեն երկկողմ ֆորմատով, սակայն եթե առիթ լինի 3+3 ֆորմատում էլ խոսելու, ապա այն կօգտագործեն։ Նա չի բացառել հայկական կողմի մասնակցությամբ Անկարայում եւ Բաքվում բանակցություններ անցկացնելու հնարավորությունը։ Թուրքիայի հետ բանակցելուց առաջ պետք է երկխոսություն լինի Հայաստան պետության եւ Սփյուռքի միջև։ Մենք պետք է ունենանք փոխանբռնում եւ ընդհանուր քաղաքականություն այն հարցում, թե ինչ ենք անում։ Հոնկոնգում լույս տեսնող պարբերականի հետ զրույցում հարց է բարձրացրել նախագահ Արմեն Սարգսյանը, նշելով, որ տարածաշրջանի ձևափոխման գործընթացի ականատես ենք այսօր։
Առավոտից լարված իրավիճակ է Երևանից Զվարթնոց օդանավակայան տանող ճանապարհին, պատճառը հետընտրական կրքերն են Փարաքար համայնքում։ Փարաքարի եւ 8 համայնքի բնակիչները վաղ առավոտից հավաքվել էին, որպեսզի ներկա լինեին իրենց ընտրած թեկնածու ապրելու երկիր կուսակցության ցուցակը գլխավորած Վոլոդիա Գրիգորյանի երդման արարողությանը։ Ժամը 12-ին արարողությունը կայացել է, սակայն Գրիգորյանին ոստիկանները թույլ չեն տվել մուտք գործել համայնքապետարանի շենք։ Գրիգորյանի աջակիցներն էլ որոշել են փակել ճանապարհը, կան բերման ենթարկվածներ։ Փարաքար խոշորացված համայնքում այս պահին իրեն հաղթած համայնքապետը զգում 2 հոգի՝ Դավիթ Մինասյան կուսակցությունների դաշինքը գլխավորող Դավիթ Մինասյանը եւ ապրելու երկիր կուսակցությունից Վոլոդիա Գրիգորյանը։ Ընդհանուր 3 ուժ է մասնակցել ընտրություններին։ Ապրելու երկիրը ստացել է ամենաշատ ձայները՝ 4637, երկրորդ տեղում 2609 ձայնով քաղաքացիական պայմանագիրն էր, երրորդում Դավիթ Մինասյանը։ Այս 3 ուժերից ավականու 21 հոգանոց կազմ է ձևավորվել, 10 տեղ ապրելու երկիր կուսակցությանն է, 11-ը մյուս 2 ուժերին է։ Բոլորով 3 պետք է ընտրեին համայնքապետ։ Ռուս խաղապահները խաղաղության երաշխավորն են Արցախում եւ Սիրիայում, հայտարարել է Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Նախարարի խոսքով մինչ հիմա Ղարաբաղում ռուս խաղապահների պատասխանատվության գոտում որևէ լուրջ միջադեպ չի գրանցվել։ Հիշեցնենք, վերջին ամիսներին Արցախում ադրբեջանական սադրանքի հետևանքով քաղաքացիական անձինք են սպանվել, ինչը փաստորեն ըստ ռուսական կողմի լուրջ միջադեպ չէ։ Ադրբեջանի արտգործնախարարությունը պաշտոնական դիվանագիտական խողովակներով դիմել է Google ընկերությանը, պահանջելով ջնջել Բաքվի վերահսկողության տակ գտնվող Լեռնային Ղարաբաղի տարածքների հայկական անվանումները։ Տարածաշրջանի երկրները կարող են լուծել իրենց խնդիրները, այս մասին հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեյն Ամիր Աբդոլլայանը Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովի հետ համատեղ ասուլիսում։ Դրսի միջամտության կարիք չկա, պետք չէ տարածաշրջանից դուրս երկրներին խնդրել, որ որոշեն մեր ճակատագիրը եւ լուծեն մեր խնդիրները, ասել է նա։ Աբդոլլայանը Բաքվում նաեւ հայտարարել է, որ Ադրբեջանի եւ Իրանի միջև ձեռք են բերվել կարևոր պայմանավորվածություններ։ Մեզ համար չափազանց կարևոր է տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատումը, մենք ուշադիր հետևում ենք Ղարաբաղյան պատերազմից հետո տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին, հայտարարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Նա բարեկամական է որակել Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի հետ ունեցած իր հարաբերությունները, ապա խոսել իրենց կողմից առաջարկված Թբիլիսյան հարթակի մասին։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովն ընդունել է Վրաստանի պաշտպանության նախարար Ջուանշիր Բուրչուլաձեի գլխավորած պատվիրակությանը։ Մտքեր են փոխանակել ռազմական համագործակցության զարգացման հեռանկարների, համատեղ զորավարժությունների անցկացման եւ այլ հարցերի շուրջ։ Հաղորդվում է, որ բանակցությունների ավարտից հետո երկու երկրների պաշտպանության նախարարները ստորագրել են 2022-ի երկկողմ համագործակցության ծրագիրը։ Նշենք, որ նախորդին Վրաստանի պաշտպանության նախարարը հանդիպել էր Ադրբեջանի նախագահի հետ։ Հայաստանում օմիկրոն շտամ դեռ չի հայտնաբերվել, ասել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Նրա խոսքով Հայաստանում այս պահին իրականացվել է 1,591,809 պատվաստում, 920,650 առաջին տեղաչափով։ Նիկոլ Փաշինյանն էլ նշել է, որ ստացել է 3-րդ տեղաչափն ու բոլորին խորհուրդ է տալիս նույնն անել։ Կովիդի հաջորդ ալիքը գալու է անխուսափելիորեն, պետք չէ, որ դանակը հասնի ոսկորին, նոր տեղից շարժվենք, ասել է վարչապետը։